Lilo? Գորջան, դու ես ցավդ տանեմ։ Արա ես չես հիշում, դեմքս մոռացար, թե գործից եմ հելը, ու կարաս չհիշես։ Չէ ցավդ տանեմ, ուղակի անսպասելի էր։ Գորջան, արա մեռնեմ ջանիդ, ես ի՞նչ մուտիլով կային արևրետ։ Աղբերս, ինչով կարամ օգնեմ։ Լավ, արա էլ կապիկություն մի արա։ Ռոզի չգիտես, հա, ոնց ա եղել, ինչ ա եղել, ու այդ մուտիլովկեն էլ որտեից ա եկել։ Աղբեր, ցավդ տանեմ, Գորջան, մորը սարև, ես թեմայի մեջ չկամ, ցավդ տանեմ։ Արա Լիլո, ջոգում ես, չէ, այսինքն սպայզեզի մեջ ա երևում քո իսկական դեմքը, հլը որ այդ վկայականը ու զենքը ձեռիցդ վերցնեն ու համակարգից հանեն, կարող ա վախից տնից դուրս չգաս, փամփերսը հագնես ու նստես կնգատ կողքը։ Գորջան, լավ, արա մի վախեցի, չեմ տպելու։ Թարսա, չէ, մարդ բաներ չի անցնում, որ քեզ փրկի, հը, մի վախեցի, արա, չեմ ծեծելու։ Ցավը տանեմ, մենակ չխփես էլի։ Արա հիմա որ խփեմ քեզ, պտի ինգնես ոտերս ու չոքես ու խնդրես, որ չծեծեմ։ Վաղն էլ եթաս գործի տեղ, մի հինգեջանոց զեկուցագիր գրես։ Ցավը տանեմ, Գորջան, ի՞նչ զեկուցագիր։ Մեռնեմ սրտիդ, բայց քո վրա գրող տղեմ, ցավը տանեմ։ Լավ, քեզ ի՞նչ անեմ, որ ցավաստեմ ես։ Ասենք մեր քրֆեմ, կնիկ քրֆեմ, կասես հա շեֆ ջան, քեզ քրֆեմ, կարողա դուրդ գա։ Ո՞նց անեմ Լիլո, լասա։ Գոր, հլետ ֆորմեն հանի։ Գորջան, ցավը տանեմ, ամոթ է էլի, մեռնեմ սրտիդ։ Հանի, հանի, դուրս տա գլխարկդ։ Հլ հանի այդ ֆորմետ։ Աղբորպես ցավը տանեմ, արի բան չանենք էլի։ Գոր, արա այս ֆորմեն, գիտես ինչ տղերք են հակե, դու գիտես, որ դու արժանիք չունես ես հակնելու, դու արժանիք չունես ես պագոնները կրելու, ընդհանրապես ես ֆորմեն հակնելու, էսի տղերքի համար, արա, էսի ճիշտ ոստիկանների համար, ոչ թե քո նմանների, հասկացար, հանի, դուրս տե, հանի։ Գորջան, ցավը տանեմ, աղբորպես, ալդեր, հա, ապեր ամութը էլի, ցավը տանեմ, մարդ ենք էլի։ Լսի արա, ես քեզ էլի եմ ասում, այս ֆորմեն դու իրավունք չունես հագնելու, հասկացար, դու ոստիկան կոչվելու իրավունք չունես, էսի ճիշտ ոստիկաններն են հագնում ու ճիշտ տղերքը, պարզա, հանի, շարվարդ, հա, հարակ։ Գորջան, ամոթ է էլի, ցավը տանեմ, ամոթ է էլի, ցավը տանեմ, շալվարից չհանեմ էլի։ Ինչի արա։ Գորջան, ցավը տանեմ, մի արա աղբերս։ Աղբորպես, խայտառակ ես անում։ Գնա արա։ Կանիստե, ու նա ինդե, նայի որտենան քո նման մարդկանց, որ ընդունում է գործի, այ վերջը ինչ ա էլ, դավայ։ Գոր ամութա, գոր խայտառակ ես անում, գոր, գոր, լսի, ցավը տանեմ, մի արա, գոր։ Ara! Hayt arak ega. Gör! Ares! Ara!